Երևանի Հերացի փողոցում այսօր կապարակնքվեց եւ քանդվեց CPS բենզալցակայանը, իսկ Ռանոել բենզալցակայանը ստացավ ծանոթություն, որից հետո երկու օրվա ընթացքում արդեն հարկադիր կատարողը այդ բենզալցակայանը եւս կկապարակնքի։ Քաղաքաշինության եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի Երևանի տարածքային բաժնի պետ Հրաչյա Օհանյանը լրագրողների հետ զրույցում ասաց, որ իրենց տեսչական մարմնի կողմից հրդեհատեխնիկական հետազոտություն է իրականացվել, որտեղ արձանագրվել են մի շարք խախտումներ։ Այդ իսկ պատճառը որոշում է կայացվել անհապաղ դադարեցնել բենզալցակայանի գործունեությունը։ Նո առաջին միջ տարածության հրդեհային միջ տարածության պահպանման խախտումն է, խնդիրն է, որը պետք է պահպանված լինի, բենզինների տարաների վերգետնյա գտնվելն է եւ մի շարք այլ խախտումներ, ավել խախտումներ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի եւ ծառայությունների վարչության պետ Հովիկ Սաֆարյանն էլ ասաց, որ ինչպես նախորդ դեպքերում են նշել, առավել եւս հրդեհավտանգ օբյեկտներում գործընթացը պարտադիր լինելու է շարունակական եւ լինելու են հետեւողական։ Մենք ունենք հիմնավոր կասկածներ, որ առկա են շուրջ 40 նմանատիպ օբյեկտներ, բայց այդ թիվը կարող է փոփոխվել։ Ուսումնասիրությունից կախված։ Մենք բաժանել ենք ռիսկային խմբերի, առաջին հերթին այն բենզալիսկավորման կայանները, որոնք որևէ իրավահաստատող փաստաթուղթ չունեն եւ իրացման վաճառքի թույլտվություն չունեն, սկսում ենք այդ բենզալիսկավորման կայաններից եւ կան որոշակի կայաններ, որոնք կիսով չափ մասնակեն օրինական մի մասը ապօրինել, ինչպես տվյալ դեպքում շինությունը օրինական է, սակայն մայթին գտնվող բենզալիսկավորման կայանի այդ լիսկավորման հատվածը ապօրինել։ Thank you.